Լոնդոնցիները բողոքի ցույց են դուրս եկել ու կառավարությունից պահանջում են վերահսկել համավարակը։ Ոստիկանների ու ցուցարարների միջև բախումներ են սկսվել կան տասնյակ ձերբակալվածներ։ Վրաստանում երկրորդ երեխան է մահանում կորոնավիրուսի դելտա շտամից։ Երկու ամսական երեխան կորոնավիրուսի դելտա շտամով վարակվել էր հունիսի 24-ին։ Նրանց սուր շնչարական անբավարարությամբ հիվանդանոց էին տեղափոխել հուլիսի 1-ին։ Առողջապահության ոլորտի մասնագետները զգուշացնում են, որ դելտա շտամը վտանգավոր է հատկապես երեխաների համար։ Կորոնավիրուսի լամդա շտամը տարածվել է աշխարի ավելի քան 32-ում։ Այս շտամով վարակումները շատ են հատկապես Հարավային և Հյուսիսային Ամերիկայում։ Առաջին անգամ այս շտամը գրանցվել է Պերուում 2020 թվականի դեկտեմբերին։ Ռուսաստանում կորոնավիրուսով վարակման դեպքերի թիվը մեկ օրում աճել է 23770-ով։ Դա նվազագույն ցուցանիշն է հուլիսի 6-ից հետո։ Ընդհանուր առմամբ կոവിഡ്ով է վարակվել 6 միլիոն մարդ։ Միայն Մոսկվայում մեկ օրում կորոնավիրուսով է վարակվել 3188 մարդ, իսկ ընդհանուր առմամբ մայրաքաղաքում հազդատվել է 1470000 դեպք։ Ավետիս Հարությունյան, ժամերիատվական